Civilnet-ն ամփոփում է շաբաթն Արցախում։ Ինչպես անցած շաբաթ ենք հայտնել, ԽԱԱՊ-ի զորակազմի հրամանատարությունը գեներալ գնդապետ Լենցովի գլխավորությամբ այցելել էր Բաքու և ադրբեջանական կողմի հետ քննարկել Արցախում ստեղծված վիճակը։ Մայիսի 7-ին Արցախի պետնախարարը հայտնեց, որ այդ քննարկումների ընթացքում նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ նախատեսված պայմանների վերականգնման շուրջ պայմանավորվածության հասնել չի հաջողվել։ Նախատեսվում է նոր հանդիպում։ Մոսկվան գեներալ-մայոր Վոլկովին գեներալ գնդապետ Լենցովով փոխարինել էր ապրիլի 23-ին տեղի ունեցած դեպքից հետո, երբ Լաչինի միջանցքի սկզբնամասում Հակառակ գետի կամրջի վրա ադրբեջանցիները ապօրինի անցակետ տեղադրեցին։ ԽԱԱՊ-ների նոր հրամանատարն էլ չի կարողանում ապամոնտաժել ադրբեջանական անցակետը, բայց փոխարեն է նրանք խնձոր ու կարտոֆիլ են բաժանում արցախցի աշակերտներին։ 13 օր է Կարմիր խաչը չի կարողանում ծանր հիվանդներին Արցախից տեղափոխել Հայաստանի բուժհաստատություններ։ Հակառակի վրա ապօրինի անցակետ տեղադրելուց հետո Կարմիր խաչը ընդամենը 3 անգամ է Արցախի բուժառուներին տեղափոխել Հայաստան։ Գործընթացն ապրիլի 25-ից կանգ է առել։ Առողջապահության նախարարությունը հայտնեց, որ մայիսի 11-ին ծանր վիճակում գտնվող 9 բուժառու ռուս ԽԱԱՊ-ների ուղեկցությամբ և շտաբ օգնության մեքենայով Արցախից տեղափոխվել է Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ 21 ծանր բուժարու դեր սպասում է տեղափոխման հնարավորությանը։ Ադրբեջանական կողմը չմոռացավ նկարահանել ու համացանցում տարածել ծանր բուժարուների տեղափոխությունը Հայաստան, փորձելով արցախցիներին ահաբեկել ու նվաստացնել։ Նոյեմբերի 9-ից հետո մայիսի 9-ը Արցախում տխուր տոն է դարձել։ Ադրբեջանը նստել է Բերդաքաղաքում ու մատ է թափտալի Ստեփանակերտի վրա։ Այնուամենայնիվ, այս մայիսի 9-ը Ստեփանակերտում նշվեց մարտական ոգով։ Հանրահավաքը կազմակերպեց ոչ Արցախի էթնիկ զտմանը շարժման նախաձեռնող խումբը։ Ոչ Արցախի էթնիկ զտմանը խորագրով շարժումը ապրիլի 28-ից ստորագրություն էր հավաքում, որին թղթային ու առցանց տարբերակով միասին մասնակցեց 120 000 մարդ։ Ստորագրահավաքի պահանջն է դադարեցնել Արցախում Ադրբեջանի վարած ցեղասպանական քաղաքականությունը և ապահովել 2020-ի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության կատարումը։ Այդ ստորագրությունները Երևանում փոխանցվեցին Հայաստանի կառավարությանը, Ռուսաստանի, ԱՄՆ և Ֆրանսիայի դեսպանատներին, ինչպես նաև ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակին։ Այդ պահանջագրի տակ ստորագրեցին նաև Արցախի գործող և երկու նախկին նախագահները։ Ստորագրահավաք ֆլեշմոբը ներկայացվում էր որպես հասարակական նախաձեռնություն, որը կապ չունի որևէ քաղաքական գործիչի հետ։ Իսկ ում հետ կապում է այն նախաձեռնությունը, այդ օրը նա ամբիոն բարձրացավ ու քննադատեց ներքևում գտնվող Արցախի իշխանություններին։ Ես հասկանում եմ, որ Հայաստանի կառավարությունը ունի խնդիրներ։ Որպես պաշտոնյա մարդիկ դուք ինչ-որ սահմանափակումներ ունեք, բայց ինչ է խանգարում ձեզ հայ մնալ, ինչ է խանգարում ձեզ մարդ մնալ, ինչ է խանգարում ձեզ միանալ, ես շատ կարևոր շարժմանը։ Մայիսի 15-ին նախատեսվում է հանրահավաք, որը ոչ շատ ակներև հակադրվում է մայիսի 9-ի հանրահավաքին։ Կազմակերպիչը պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանն է։ Նա ասում է, որ Արցախը այս վիճակից հանելու իր ծրագիրն ունի։ Այն տեսանելի կդառնա, եթե երկիրը իրեն վստահեն 100 օրով։ Արցախում ներքաղաքական կյանքն է թեժանում։ Բաբայանի դիմակիցները արդեն մեղադրում են իշխանություններին, որ նա մայիսի 15-ին դիտավորյալ հանրային աշխատանքներ է կազմակերպել, որպեսզի հավաքին քիչ մարդ ներկայանա։ Ինչ է պահանջելու Բաբայանը Արցախի իշխանություններից։ Civilnet-ը այս թեմայով արցազրույց է ունեցել Բաբայանի հետ։ Արցախի ներդրումային հիմնադրամը սկսել է ժամկետանց պարտավորություններ ունեցող ֆիզիկական ու իրավաբանական անձանց ծանուցման գործընթաց։ Առ այսօր ծանուցվել է 71 ֆիզիկական և 91 իրավաբանական անձ, որոնց հանրագումարային պարտավորությունը հիմնադրամի նկատմամբ կազմում է մոտ 52 միլիարդ դրամ։ Հիմնադրամը տվել է ողջամիտ ժամկետ պարտավորությունները կատարելու համար, թե չէ հակառակ պարագայում գումարը բռնագանձելու համար քաղաքացիական հայց է ներկայացնելու դատարան։ Ապրիլի 26-ին պետական նախարար և Արցախի ներդրումային հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Գուրգեն Ներսիսյանը ասաց, որ հիմնադրամի հանդեպ առկա է ավելի քան 150 միլիարդ դրամի ժամկետանց պարտավորություն, որը պետք է կատարվի։ Այլ կերպ ասած, 150 միլիարդ դրամ կամ 390 միլիոն դոլար տակով է արվել։